առանց փորձակնությունների, առանց լուրջ հետազոտությունների ենթակայանը տեղափոխեցին։ Հիմա նոր փաստաթղթեր արդեն ունենք առողջապահության նախարարությունից, որ աղմուկի մակարդակը Կոմիտասի Գաշենկի տեղափոխելուց հետո բավական նորմալից բարձր է։ Ուղղված չէր ոչ աղմուկ էինք լսում, ոչ էլ որոշակի երևի վնասներ էինք զգում, չնայած զգում էինք վնասները, բայց ինքը բավական նորմատիվ հեռավորությունների վրա էր գտնվում եւ 5-ից եւ 3-ից եւ 7-ից ոչ մի ձայնային վնաս մենք չենք զգացել։ Երբ որ սկզբից կառուցապատողը մեզ դիմեց եւ քննարկվեց այդ ենթակայանի կառուցելու հարցը, ինքը մեզ խոստացավ, որ ամբողջ այդ սարքավորումները կփոխվեն, մեզ չի խանգարի, չի վնասի, կբերվեն նոր սարքավորումներ, որոնք շատ ավելի անվնաս են առողջությանը, ձայն չկա եւ ռադիո այդ էլեկտրամագնիսական դաշտի ազդեցությունն է նույնպես շատ ցածր է, բայց բնակ հիմա փաստ այն է, որ նա միայն կառուցել է նոր շրենք, բայց տեղադրել է հին ամբողջ սարքավորումները, որոնք որ նույն տեղադրված են եղել երևի, ես չգիտեմ, 50-ական, 60-ական թվականներին, եւ իրենց այդ վնասական հատկությունները բնականաբար պահպանվել են։ Այն նախարարությունը ասել է, որ բնակիչներին ընդունի, որ դու հասկանանք, ասենք ինչ պիտի անեն, որ չեն արել, կամ հետագայում ինչ պիտի անեն, որ կանխվի։ Եթե ենթակայանը պարզվի, որ նորմերի չի համապատասխանում, շատ վնասակար ազդեցություն ունի բնակչության վրա, բնականաբար մենք պիտի պահանջենք ետ վերադարձնել իրենց։